Դեկտեմբերի 15-ին Նայիրի բժշկական կենտրոնում կյանքից հեռացավ սիրված երգիչ Արա Մարտիրոսյանը, մահվան պատճառներ՝ սրտի կանգ։ Օրեր առաջ էլ հանրությունը հրաժեշտվեց իր սիրո երգչին։ Արայի ընկերները խոսում էին երգչի մասին, կիսվում հուշերով, միաբերան նշելով. Մայրիկի մահից հետո Արան խնդիրներ ուներ։ Ընկերության մասին ինչ կարող եմ ասել։ 25 տարի ընկերություն ենք անում ես ու Արան։ Մեծ ցավ այն համար աղբորս կորուստը, ինչ ասեմ, որպես մարդ ամենաբարի, ամենամեծ սրտի տեր մեր եղբորն ենք կորցրել, որ ամեն ինչ կտար, ամեն ինչ կաներ, ոչ մի բան հաշվի չառնելով։ Օրերս էլ Սարոթ Հովմասյանը ինստագրամյան իր էջում հրապարակել էր կարչոլովակ, որտեղ կատարում էր կյանքից անժամանակ հեռացած երգչի երգերից մեկը՝ «Իմ ընկերը»։ Տեսանյութինքից Սարոն գրել էր. «Ընկերս»։ Սիրված երգչի վերջին հրաժեշտին ներկային գտնվում նրա ընկերները, հարազատները և նրա արվեստի երկրպագուները։ Այս օրերին հանրության ուշադրության կենտրոնում էին նաև երգչի հարազատները։ Ու թերևս ոչ բոլորն էին տեղյակ, որ Արա Մարտիրոսյանը նաև հարազատ քույր ունի, և այս շրջանում բազմաթիվ էին նրա մասնակցությամբ հրապարակումները։ Նշենք, որ Արայի որդին Ալանը նույնպես Ամերիկայի Միացյալ Նահանգներից ժամանել էր Հայաստան հայրիկի հրաժեշտի արարողությանը մասնակցելու համար։ Արան այն երգիչներից էր, ով հաճախ չէր խոսում իր ընտանեկան կյանքի մասին, փոխարենը հանդիսատեսին ներկայանում էր նորանոր գործերով, որոնք վերջին շրջանում առավել հաճախակի էին դարձել և անմիջապես սիրվում էին հանդիսատեսի և ունկնդիրների կողմից։ Երգչի մահը գրանցվել է Նայիրի բժշկական կենտրոնում և քիչ առաջ բժշկական կենտրոնի խոսնակ Աննա Ղազարյանը տեղեկացրել է, որ երգիչը Նայիրի բժշկական կենտրոն է տեղափոխվել ծայրահեղ ծանր վիճակում։ 3 դեկտեմբերի 16-ին ժամը 16:20-ին սուր սիրտանոթային և շնչառական անբավարարությամբ ծայրահեղ ծանր վիճակում Նայիրի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունք է տեղափոխվել երգիչ Արա Մարտիրոսյանը, ցուցաբերվել է համապատասխան օգնություն, ժամեր շարունակ բժիշկները պայքարել են արտիստի կյանքը փրկելու համար, սակայն ցավոք գրանցվել է սրտի կանգ։ Ցանկանում ենք տեղեկացնել նաև, որ Արա Մարտիրոսյանն ունեցել է ուղեկցվող հիվանդություններ, որոնք ենթակա չեն հրապարակման։ Նայիրի բժշկական կենտրոնի ողջ անձնակազմն իր ցավակցությունն է հայտնում արտիստի հարազատներին, ընկերներին և երկրպագուներին, նշված էր հաղորդագրությունում։ Համացանցը ողողված է Արա Մարտիրոսյանի հոլովակներով ու նրա մասին հուշերով։ Երգչի նախկին կինը Մերսեդեսը ինստագրամյան իր էջի ստորի բաժնում նույնպես անդրադարձել էր Արայի և երեխաների մասնակցությամբ լուսանկարներ ու տեսանյութեր, որոնցքից գրել էր. «Ցավալի է, որ այսօր Ալանը կորցրեց իր հորը. Բառերը չեն կարող նկարագրել, թե ինչքան կոտրված է մեր սիրտը. Արայի քանքչիր խաղաղությամբ մնացին միայն հիշողությունները»։
Նշենք, որ նախկին կնոջ մասին խոսելիս մի առիթով երգիչը նշել էր. Արժեր թողնել ամեն ինչ ու գնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ. Սիրում էի, սերը միշտ արժի, անկախ ամեն ինչից. Ով ուզում ես եղիր, եթե սիրում ես, պիտի գնաս սիրուդ հետևից. Որ երբ հետո հայելու մեջ նայես ու քեզ այդ հարցը տաս, հասկանաս, որ այդ տեղել ես անկեղծ, սիրել ես, գնացել ես. Իմ նախկին կինը, ում ես շատ հարգում եմ, ինձ շատ օգնել է հենց այն ժամանակ 2003-ից 2004 թվականներին, դա մի ժամանակահատված էր, որի ընթացքում ես շատ անգամներ եղել եմ երջանիկ. Արամ Մարտիրոսյանը, սակայն, այն հայտիներից էր, ով քիչ է խոսել իր անձնականի և ընտանիքի մասին։ Արան երկու երեխա ունի, 21-ամյա դուստր և 18-ամյա որդի։ Արան իր կյանքի ձեռքբերումների մասին խոսելիս մշտապես առանձնացրել է ընտանիքին ու երեխաներին, ինչպես նաև երգարվեստում իր գրանցած հաջողությունները։ Երգչի երեխաները Միացյալ Նահանգներում են, տարիներ առաջ հայրենիքից շատ բացակայելը երգիչը նշել է, որ հենց որդու փոքր տարիքով է պայմանավորված եղել, ով կրթություն էր ստանում Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Արայի որդին, 18-ամյա Ալանը, զբաղվում է հոկեյով և մեծ հաջողություններ է գրանցել, երգչի և որդու կապն անսահման ման է եղել։ Նշենք, որ երգիչը մահացավ իր մայրիկի մահից 40 օր անց։ Հարցազրույցներում երգիչը հաճախ չէր խոսում ընտանիքի մասին, բայց մի առիթով նշել էր.
Մայրս երգչուհի է եղել, որը դադարել է երգել այն ժամանակ, երբ որ ես ծնվել եմ։ Ձայնը, երկար տարիների աշխատանքը, դասյարակությունը, այդ փոքր ծեծերը զորով դաշնամուրի տանելը այդ մաման է։ 7 տարի ծեծ ու ջարդով դաշնամուրի եմ գնացել։ Հիմա ամեն հնարավոր ամեն առիթի ժամանակ ասում եմ. «Մամ ջան, մերսի, որովհետև լինել պոետ ու չիմանալ տառերը չի կարելի»։ Հայրիկ ու մամա երգերը ես եմ գրել։ Ի սկզբանե հայրիկ երգը գրվել էր լրիվ ուրիշ մարդու համար։ Երգեցինք առաջին տարբերակը, թե իրեն դուր չեկավ, թե ինձ։ Խոսեցինք, ասացի ինձ երկօր ժամանակ տվեք, ես ձեզ կզանգեմ։ Տարիներ առաջ իր մեծ մենահամերգի ընթացքում Արամ Մարտիրոսյանը կատարել էր հենց իր մամա երգը, որը բավականին հուզիչ էր ստացվել և տեսահոլովակը նկարահանել էին հենց լայվ կատարման միջոցով։ Համերգին ներկային նաև Արայի ծնողները և հենց համերգի ընթացքում երգիչը նշեց, որ կատարումը հատուկ նվիրում է իր մայրիկին։ Տիկին Զոյան ողջ ընթացքում հուզված հետևում էր որդու ելույթին, իսկ վերջում ստացած վարդերը նրան շնորհակալություն հայտնելու ևս մի միջոց էր Արայի կողմից։ Մի առիթով երգիչը խոսել էր նաև իր մանկության մասին ու վերհիշել այդ տարիները։ «Վերջերս հաճախ չեմ վերադառնում մանկություն. հասուն տարիքս ավելի գերիշխում է հիմա ու թույլ չի տալիս վերադառնալ երազանքի գիրկ. Երիտասարդ պատանի տարիներից ընկերներ կան, որ հիմա չկան. Հասուն տարիքում բաց ենք թողնում իրար. Մեծանալը, ընկերություն անելը, ինչքան ուզում ես ասա, եթե դու գտնվում ես հեռվում, միևնույնն է, շատ բաներ բաց ես թողնում. Բաց ես թողնում ընկերների երեխաների մեծանալը, ընկերների տխուր օրերը, ինչու՞ չէ նաև ուրախ օրերը, ամեն ինչն է կարևոր. Ուրախ ժամանակ դու ես որոշում և իրենք են որոշում լինեն կողքիդ թե չէ. Կարևոր է, երբ ուրախ ժամանակ են մարդիկ կողքիդ լինում. Ի սկզբանե ընկերությունը պատասխանատվություն է, եթե չեն հասկանում, ուրեմն ընկեր լինել չգիտեն. Ընկերությունը հաճելի բեռ է ինձ համար, որը գիտակցաբար դու քեզ վրա տանում ես ու վերցնում ես. Հայրս նման խոսք ունի, ասում է, ընկերությունը 90-10 է, 90% պատասխանատվություն է, 10% վայելք։ Հաճախ չեմ ափսոսում, ափսոսում եմ այն ժամանակը, որը կարող էի ավելի օգտավետ օգտագործել, բայց չեմ արել։ Քայլերիս համար չեմ ափսոսում։ Ես մարդ եմ, սովորական մահկանացու եմ և իրավունք ունեմ սխալվելու նաև, որ ասեմ անթերի եմ, չէ։ Սխալվել եմ շատ, բայց ունեցել եմ ուժ այդ սխալից հետո ասել կներես։ Դա տղամարդու համար է։ Տղամարդու համար ավելի դժվար է ասել այդ խոսքը, որովհետև երբ դու մարդուն ասում ես կներես, դու այդ մարդուն խնդրում ես։ Չապրած չարածիս համար եմ ափսոսում։ Ապրած լավ օրերս շատ հաճախ եմ հիշում։ Երբեմն մտքով հետ գնում եմ, ինչքան մեծանում եմ, այդքան ավելի ուշուշ եմ հետ գնում, որովհետև իրականությունը չի թողնում շատ հետ գնալ։ Շատ հետ ես գնում, ընկնում ես այդ անդարդության մեջ, հետո գալիս ես իրականություն ու հասկանում ես, որ դա էլ չկա։ Պատասխանատվությունն է մեծ, ճնշումն է մեծ, ումից փախչեմ, ինձնից, ես չեմ սիրում փախչել։ Ես որ փոքր էի, գիտեի ինձ պետք է ծեծեն, միևնույնն է, գնում էի, որ ծեծեն։ Չի կարելի փախչել, փախչելով հարց չի լուծվում։ Իր երկրորդ ամուսնությունից երգիչը որդի ունի, սակայն ինչպես ինքն էր նշել, այժմ շատ հաճախ չի շփվում որդու հետ, իսկ դա մի քանի պատճառ ունի։ «Ես լավ հայր չեմ, էգոիստ եմ ես։ Ես էգոիստ եմ իմ երգի նկատմամբ։ Երգից այն կողմ ոչինչ չեմ տեսնում. Նախ սկսենք այնտեղից, որ տղաս գտնվում է մյուս աշխարհամասում. Արդեն ամուսնալուծված եմ մոտ 4 տարի. Նախ ֆիզիկապես չենք կարող միասին գտնվել, երկրորդը կապը կորել է. Երկուսն էլ ունեին իրենց գործոնը, թե տարածությունը, թե իմ վատ հայր լինելը. Ես այն պապաներից չեմ, որ երեխային անտերության մատնի. Ես տարիներ շարունակ անցկացրել եմ տղայիս հետ. Ժամանակի հետ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Երբ որ ամեն ինչ իր տեղը ընկնի, այդ ժամանակ հուսամ բացը կկարողանանք լրացնել։ Չեմ կարծում զրույցով կավարտվի, ես չեմ սիրում խոսել։ Իմ մոտ շարժումն ու ժեստը, հայացքը ավելին կարող են ասել, քան թե խոսքը։ Ամեն ինչ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր քայլ երբանում է, գիտակցաբար պետք է անի և իմանալով պետք է այդ քայլը անի։ Եթե մի բան չգիտես, մի արա, կամ եթե կիսատ պիտի անես, էլի մի արա, ոչինչ որ չես կարողանում անել, կսովորես։ Բայց երբ որ կիսատ ես անում, սկսվում է խայտառակ վիճակը, որովհետև կողքիդ կա մարդ, որը գիտի դա ու չի անում։ Փորձում եմ անել հնարավորինս ամեն ինչ, որ առավոտը ինձ հայելու մեջ նայեմ, չամաչեմ երեկվա արածից։ Մի երկու անգամ եղել է այդպես։ Խայտառակ եմ եղել ու հետո որ գիտակցում ես, ինքդ քեզ հարց ես տալիս, մտածում ես, որ պետք չէր դա։ Ես նույն սխալը երկու անգամ չեմ անում։ Ես խոսում եմ նորմալ ու ադեկվատ մարդկանց մասին։ Եթե դու նույն սխալը երկու անգամ ես
թույլ տալիս, ուրեմն գիտակցաբար ես անում։ Ես շատ ներողամիտ եմ ու հիշաչար, ու ահա որ լավ հիշողություն ունեմ։ Դեռ տարիներ առաջ իր կարիերայի բավականին կարևոր մի փուլում Արամ Մարտիրոսյանը թողեց Հայաստանում ամեն ինչ և մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, իսկ պատճառը սերն էր։ Դժվար էր ամեն ինչ թողնել ու Ամերիկա գնալ, բայց սիրում էի, սերը միշտ արժի, անկախ ամեն ինչից, ով ուզում ես եղիր, պետք է գնաս սիրուդ հետևից։ Հետո երբ հայելու մեջ նայես, հասկանաս, որ այդտեղ էլ ես անկեղծ եղել։ Իմ նախկին կինը, որին ես շատ հարգում եմ, ինձ շատ օգնել էր 2003-2004 թվականներին։ Հետո գնացի Ամերիկա, գնացի, սկսեցի պարկետ խփել, օրը $50 պարկետ էի խփում։ Հետո սկսեցի առաքում անել, լավ գործերի դեպ, բավականին լավ վճարում էին։ Հետո եկավ մի օր, երբ հավաքվել էինք ընկերներով, երաժշտություն կար, տարուց ավել չէի երգել, հասկացա, որ վարի եմ գնում։ Հասկացա, որ մի քիչ էլ այսպես շարունակվի, ամեն ինչ թե վարի գնալու, թե հոգեկանդ, թե ներքին աշխարհդ, թե ֆիզիկականդ, ու այդ ժամանակ ընդունվեցի ռեստորանում երգելու։ Այն ժամանակ օրը $100 փող էի ստանում, հետո բարձրացրին 200, 300, հետո եկավ ընթացք, որ հասկացա, էլ ռեստորան էլ չեմ ուզում։ Ես ինձ եմ մեղադրել, սերս հո ձեռքս չէր բռնել, ասում մի գնա երգի, մեծ սխալ էր։ Դա մի մեծ ընթացք է իմ կյանքի, որի ժամանակ ես շատ ու շատ անգամներ եղել եմ երջանիկ, սկսած տղայից ծնվելով ու այդպես շարունակելով։ Մեր պատկերացման մեջ գալիս է մի տեսարան, որը ամեն ինչ թելադրվում է սրտի կողմից, ստից է դա, ինձ մոտ ամեն ինչ գլխից է գալիս, մտածելը, գնահատելը, արժեքավորելը, ամեն երեկո քնելուց առաջ աղոթում եմ։ Բանակի տարիներից 1995-1997 թվականներից, այդ տարիներից աղոթել եմ մինչ այսօր։ Գիտեք, սերի ինչ բարդ բան է, դա ամենօրյա աշխատանք է, այդ ամենը դու անում ես անգիտակցաբար, բայց աշխատում ես այդ ուղությամբ, կապը, որը ստեղծված է կնոջ և տղամարդու միջև, ամենօրվա ձգտումն ես իջումներն են։ Ես ինձ թույլ չեմ տալիս սիրել հիմա, գիտակցաբար, սիրահարվել շատ հաճախ, ես առավոտյան կարող եմ մեր ծառերին էլ սիրահարվել, ես երբ որ սիրում եմ, թուլանում եմ, ես սիրում եմ հիմացիկ մնալ, ինձ պետք է այդպես, պետք է աշխատել և գնալ առաջ, շատ արագ են տարիներն անցնում։ Մի գնա, թե ասելն է դժվար, թե լսելը, մի գնան ինքն իրեն դժվար է և գնացողի և մնացողի համար, եթե շատ են սիրում, մեկ-մեկ գնում են հասկանալով, որ իրենց շատ սերը դժբախտություն է բերում դիմացինին, չի կարող եզրափակել, շատ բարդ է սիրել ու գնալ, որովհետև դիմացինդ ումից դու գնում ես, ինչ-որ մի տեղ մխիթարան կունի, որ դե գնաց, իսկ այն մարդը, ով սիրում ու գնում է, մնում է սիրելով, դա շատ բարդ է։ Մենությունն իմ ընկերն է միշտ, համարյա, ծանր է, մարդը միայն մի պահ կա, երբ մնում է ինքը իր հետ, քնելուց մեկ ժամ առաջ, միայն այդ ժամանակ է ինքը իսկական ինքը, որ խոսում է, մտածում է, ես ամեն օր անում եմ այդ անալիզը, հո ռոբոտ չեմ, ես էլ եմ մարդ, ես էլ իմ մոր երեխեն եմ։